Բարի երեկո, եթերում Օրդր հատվականի հիմնական թողարկումն է եւ այսօր ծրագրում։ Ծամնադրական բարեփոխումների հայեցակարգով Արցախում առաջարկվում է նախագահական կառավարման մոդելը։ Հայտարարությունը տարածել ծամնադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովը։ Նախագահ Բակո Սահակյանը հադրութի շրջանում աշխատանքային խորհրդակցություն է անցկացրել շրջանի պատասխանատուների ջերմամիջական զրույց ունեցել տողում կազմակերպած ճամբարի մասնակից երիտասարդների հետ։ Երկու դեպքում էլ օրակարգում երկրի զարգացման հեռանկարների հետ կապված հարցեր են եղել։ Պետք է տեղում արտադրենք այն, ինչ հնարավոր է։ Փոխվարչապետ Արթուր Աղաբեկյանն է հանդիպել գյուղմթերք վերամշակողների հետ։ Մեկնարկել է փախստական ընտանիքներին աջակցելու պետական ծրագիրը։ Բնակարանի վարձակալության վճարի մինչև 50,000 դրամը կվճարի պետությունը։ Ծրագրում ընդգրկվելու պայմաններն արդեն հստակեցվել են։ Օգոստոսի 2-ի լույս 3-ի գիշերը Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդ հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է 31 անգամ։ Այդ ընթացքում տարբեր տրամաչափի ռազմական զինատեսակներից հայ դիրքապահների ուղղությամբ բարձակվել ավելի քան 350 գրակոց։ 3 ժամը 15-ի սահմաներում պաշտպանության բանակի արևելյան ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկի պահպանության տեղամասում ականապայթունային մահացու վիրավորում է ստացել զինծառայող 1956 թվականին ծնված Գևորգ Արթուրի Հարությունյանը։ Դեպքի մանրամասները պարզելու համար կատարվում է քննություն։ ԼՂՀ պաշտպանության նախարարությունը կիսում է կորստյան ծանր վիշտը եւ իրզորակցությունը հայտնում մահացած զինծառայողի ընտանիքի անդամներին, հարազատներին եւ ծառայեկիցներին։ Այսօր Արցախի հանրապետության իշխանությունների հետ ձեռք բերված պայմանավորվածության համաձայն ԵԱՀ քարակեղությունը Լեռնային Ղարաբաղի եւ Ադրբեջանի զինված ուժերի շփման գծի պլանային դիտարկումը անցկացրել Ասկերանի ուղությամբ Բաշ-Քերվան բնակավայրի մոտակայքում։ ԼՂՀ պաշտպանության բանակի դիրքերից դիտարկումն իրականացրել են ԵԱՀ կգործող նախագահի անձնական ներկայացուցչի Դաշտային օգնական Իրժի Աբերլեն Չեխիայից եւ ԵԱՀ կգործող նախագահի անձնական ներկայացուցչի Գրասենյակի աշխատակից Պետեր Սվեդբերգը Շվեդիայից։ Շփման գծի հակառակողմից դիտարկումն իրականացրել են ԵԱՀ կգործող նախագահի անձնական ներկայացուցիչ Դեսպան Անդրե Կասպշիկը եւ նրա դաշտային օգնական Խրիստո Խրիստովը Բուլղարիայից։ Դիտարկումն անցել է ըստ նախատեսված ժամանակացույցի։ Կրակի դադարեցման ռեժիմի խախտումներ չեն արձանագրվել, սակայն ադրբեջանական կողմը ԵԱՀ քարակեղությունը դուրս չի բերել իր առաջապահ դիրքեր։ Դիտարկման առաքելությանը Ղարաբաղյան կողմից ուղեկցել են արտաքին գործերի եւ պաշտպանության նախարարությունների ներկայացուցիչները։ ԵԱՀ Մինսկի խմբի համանախագահներն ուսումնասիրում են Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահների հաջորդ հանդիպումը կազմակերպելու հնարավորությունը։ Այս մասին Trend-ին ասել է ԱՄՆ համանախագահ Ջեյմս Վորլիքը։ Նրա խոսքով անհրաժեշտ է պահպանել Լեռնային Ղարաբաղի խնդրով բանակցային գործընթացում դրական պահը։ Նա ասել է, որ ԵԱՀ Մինսկի խմբի համանախագահ երկրները հակված են Ադրբեջանի եւ Հայաստանի նախագահների միջև երկխոսության շարունակմանը։ Վորլիքը նաեւ հայտնել է, որ համանախագահներն ուսումնասիրում են երկու երկրների ղեկավարների հաջորդ հանդիպումը կազմակերպելու հնարավորությունը։ Տվյալ պահին տարածաշրջան այցելելու որոշակի պլան չունենք, սակայն նախագահների հաջորդ հանդիպումը նախապատրաստելու կապակցությամբ կողմերի հետ մշտական շփման մեջ ենք, ասել է նա։ Նրա խոսքով Վիեննայում և Սանկտ Պետերբուրգում տեղի ունեցած հանդիպումները շփման գծում բռնության թույլատման որոշակի արդյունք ունեցան։ Բանակցային գործընթացը վերականգնվել է, ձեռք է բերվել բռնության հավանականությունը նվազեցնելու համաձայնություն, ասել է Վորլիքը։ Արցախում սահմանադրական բարեփոխումների գործընթացը շարունակվում է հաստատված ժամանակացույցին համահունչ։ Ինչպես արդեն տեղեկացրել ենք, ԼՂՀ նախագահին կից սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի կողմից հուլիսի 30-ին հանրապետության նախագահին է ներկայացվել սահմանադրական բարեփոխումների հայեցակարգը, բաղկացած նախաբանից ու մարդու և քաղաքացու հիմնական իրավունքները և ազատությունները կառավարման համակարգը, դատական իշխանությունը, տեղական ինքնակառավարումը և հանրաքվեն բաժիններից։ Հաշվի առնելով հանրային հետաքրքրությունը ներկայացված հայեցակարգի, մասնավորապես կառավարման համակարգի տարբերակի հանդեպ սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովը հաղորդագրություն է տարածել այդ առթիվ, տեղեկացնելով, որ մասնագիտական հանձնաժողովի կողմից առաջարկվել է նախագահական կառավարման մոդել։ Հայեցակարգ հանրապետության նախագահի կողմից հավանության արժանանալու դեպքում մասնագիտական հանձնաժողովը շարունակելու է աշխատանքները սահմանադրական բարեփոխումների նախագծի վրա։ Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանը երեկ այցելել է Հադրութի շրջան։ Տող գյուղի մոտակայքում երկրի ղեկավարը 2016 թվականի հացահատիկային մշակաբույսերի բերքահավաքի ընթացքին նվիրված խորհրդակցությունը հրավիրել Հադրութի շրջվարչակազմի և համայնքների ղեկավարների մասնակցությամբ։ Ինչպես տեղեկացնում են նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունից, նախագահը գոհունակությամբ նշել է, որ այս տարի շրջանում հացահատիկային մշակաբույսերի համախառն բերքի ծավալը գերազանցում է վերջին 8 տարվա ցուցանիշները։ Նախագահ Սահակյանը կոնկրետ հանրարականներ է տվել
կապված խնդիրների պատշաճ լուծման ուղղությամբ, հավելելով, որ շրջանում առկա են բավարար պայմաններ հետևողականորեն բարձրացնելու և համախառն ըմբերքի և բերքատվության ցուցանիշները։ Նույն օրը նախագահն այցելել է Ազատ Հայրենիք կուսակցության կողմից կազմակերպված Հայրենիք երիտասարդական ճամբար, հանդիպել երիտասարդների հետ և ջերմամիջական մթնոլորտում զրույց ունեցել տարբեր թեմաների շուրջ։ Երկրի ղեկավարը կարևորել է նման ճամբարների նշանակությունը երիտասարդների հայեցի դաստիարակության և Հայրենիքը ճանաչելու տեսանկյուններից։ Նախագահին ուղեկցում էին վարչապետ Արայք Հարությունյանը, պաշտոնատար այլ անձինք։ Ավարտված գյուղատնտեսական տարին Հադրութի շրջանում բարեհաջող էր։ Նախագահ Բակո Սահակյանի հրավիրած աշխատանքային խորհրդակցությանը ցուցանիշները ներկայացրել է վարչակազմի ղեկավարը։ 9534 հեկտար աշնանացանից 23000 տոննայից ավելի հացահատիկ են ստացել։ Միջին բերքատվությունը կազմում է հեկտարից 24 ցենտներ։ Վալերի Գևորգյանն ասում է, վերջին 20 տարում սա լավագույն ցուցանիշն է, հաստատել են շրջանի համայնքների ղեկավարները։ Գույցուն աշխատավարձի դասական սահմանը։ Աշխատավարը դա վարձ է ինքնին կատարած աշխատանքի դիմաց։ Այսօր մեր աշխատատեղը գյուղացու աշխատատեղը հողն է բնականաբար։ Եվ նրա աշխատակվարձը բնականաբար պետք է կազմի հողից ստացած բերքն ու բարիքը։ Եթե չի աշխատում, բնականաբար հողը նրան տալիք չունի, ոչ աշխատավարձ չունի տալու։ Եթե աշխատում է հավուր պատշաճի, հողն էլ հավուր պատշաճի հատուցում է նրա աշխատավարձը։ Բերքատվության բարձր ցուցանիշները Հադրութի շրջանում չեն վերագրում միայն բնակլիմայական պայմաններին։ Ազոխի համայնքի ղեկավարը եզրակացնում է, մարդիկ գյուղատնտեսությամբ սկսել են զբաղվել ագրոկանոններին համաձայն, արդյունքում մինչև հեկտարից 50 ցենտներ բերքատվությամբ դաշտեր են ունեցել այս տարի։ Երկրի ղեկավարը հորդորել է շարունակել հետևողական աշխատանքները։ Խոսելով Հադրութի շրջանում հացահատիկային մշակաբույսերի բերքահավաքի մասին, պետք է նշեմ, որ այս տարի իր արձանագրած ցուցանիշներով շրջանը միջին տեղ է զբաղեցնում Հանրապետության կտրվածքով։ Նախնական տվյալներով բերքատվության միջին ցուցանիշը ձեզ մոտ կազմել է 23.6 ցենտներ հեկտարից, ինչը փոքր-ինչ նվազել է 2015 թվականի համեմատ, սակայն գերազանցում է 2009-2014 թվականի ցուցանիշները։ Ինչ վերաբերում է համախառն բերքին, որը նախնական տվյալներով կազմում է 23.3000 տոննա, ապա այն գերազանցում է վերջին 8 տարվա ցուցանիշները։ Շրջանի ղեկավարությունը պետք է մանրակրկիտ կերպով վերլուծի կատարված աշխատանքի արդյունքները, նախանշի առկա դրական փորձը, միաժամանակ վերհանի բաց թողումները և անհրաժեշտ միջոցներ ձեռնարկի հետագայում դրանք բացառելու ուղղությամբ։ Նման մոտեցումը հնարավորություն կտա էապես փոխել իրավիճակը, նոր որակ հաղորդել կատարվող աշխատանքներին, զգալիորեն բարձրացնել գյուղատնտեսական կուլտուրաների ինչպես բերքատվության, այնպես էլ համախառն արտադրանքի ծավալները։ Դա վերաբերում է ոչ միայն Հադրութի, այլև բոլոր շրջաններին։ Մենք ունենք բոլոր հնարավորությունները գյուղատնտեսական ապրանքների արտադրության ցուցանիշներով մոտենալու առաջատար երկրների արձանագրած արդյունքներին, ինչի համար անհրաժեշտ է ավելի քրտնաջան և կազմակերպված աշխատանք։ Այս տարի հողագործները պահպանել են հակահրդեային կանոնները։ Գյուղատնտեսության նախարարության ծրագրով գյուղացիները հակահրդեային գոտիներ են ստեղծել։ Այդ կերպ խուսափել են մասսայական հրդեհներից։ Մեծ թաղերի համայնքապետն առաջարկել է չանտեսել գյուղամերձ դաշտերը, բացել հողահանդակներն ու կրկին մշակել դրանք, ռազմավարական նշանակության են։ Ամենամոտիկ սեփական շնորհված հողահանդակը գյուղից հեռու է ոչ պակաս քան 15-17 կիլոմետր։ Դա արդեն այդ պարագային խոսես միայն տնամերձերի մասին անիմաստա։ Մեր մոտ մինակ մոտիկ վարելահողերը տնամերձերն են։ Դրանից բացի մնացած բոլոր հողահանդակները, դրանք վարելահողերը, որոնք գտնում են Երբանի բնակավայրի տարածքից ու հեռու են բոլոր դեպքերը։ Ինչ անել, որ զարգանա գյուղը և գյուղացին ապրի ավելի բարեկեցիկ։ Երկրի ղեկավարը քննարկել է շրջանի զարգացման հեռանկարներն ու առկա խնդիրների լուծման ուղիներ առաջարկել։ Նախագահ Սահակյանի հանձնարարությամբ գյուղատնտեսական նոր տարում կառավարությունը փորձելու է կրկնապատկել հացահատիկի ցանկերի ծավալները։ Բակո Սահակյանն ազատագրված տերմինն Արցախի ոչ մի տարածքի վերաբերյալ չի օգտագործում։ Տարբեր մեր հանդիպումների ժամանակ և իմ հրապարակավ ելույթներում նշում էի, որ ազատագրված տարածքներ մենք ունեցել ենք 94 թվականին։ Այն ժամանակ ճիշտ էր այդ որակումները, այսօր մենք այդպիսի որակում չենք տալիս, չենք օգտագործում և արդարացված են համարում, թե մեր ընկալումը, թե մեր մոտեցումը։
Աշխատանքային խորհրդակցությունից հետո երկրի ղեկավարն այցելել է Ազատ Հայրենիք կուսակցության Հայրենիք երիտասարդական ճամբար։ Բակո Սահակյանը ծանոթացել է ստեղծված պայմաններին, անմիջական մտնոլորտում զրուցել երիտասարդների հետ։ Հուզող բոլոր հարցերի պատասխանները ճամբարականները լսել են նախագահից։ Եվս մեկ անգամ համոզվեցին, եւ դա շատ հաճելի էր երկրի առաջին դեմքից լսել այդպիսի հաստատակամություն, որ չկա զիջում, չկա, այսպես ասած, արժանիքների, որովհետեւ եթե մենք որևէ զիջման ենք գնում, դա արդեն մեր ազգային արժանապատվության խնդիր է առաջացնում, եւ մենք արժանապատիվ ձևով պաշտպանելու ենք մեր հայրենիք, ահա այս տպավորությունը ստացավ։ Մեր խնդիրն է, որպեսզի այս ճամփարի միջոցով երիտասարդների մեջ նորից սերմանել սեր, արգանք դեպի հայրենիք, եւ ամենակարևորը, որ հայրենիքի պաշտպանությունը դա մեր բոլորիս միասնության մեջ է։ Նման վրանային ճամբար Ազատ Հայրենիք կուսակցությունն առաջին անգամ է կազմակերպում, այն լինելու է 3 փուլով, հիմա շարունակվում է առաջին փուլը։ Նարեկ Սահակյան, Մհեր Մկրտչյան, Օր։ Արցախի հանրապետության փոխվարչապետ Արթուր Աղաբեկյանն այսօր հրավիրել է աշխատանքային խորհրդակցություն հանրապետությունում յուղմթերքի վերամշակմամբ զբաղվող մի շարք խոշոր կազմակերպությունների ներկայացուցիչների մասնակցությամբ։ Ինչպես տեղեկացնում են կառավարության աշխատակազմի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնից, գործարարների հետ հանդիպմանը փոխվարչապետը գոհունակություն է հայտնել, որ հատկապես վերջին տարիներին արցախյան արտադրողները լուրջ ուշադրություն են դարձնում ապրանքի մրցունակության վրա։ Նրա խոսքով դրա վկայությունն այն է, որ Արցախում արտադրված ապրանքը մեծ պահանջարկ է վայելում ոչ միայն ներքին, այլև արտասահմանյան շուկաներում։ Արթուր Աղաբեկյանը շեշտադրել է, որ այն նաև կառավարության կողմից որդեգրած տնտեսական քաղաքականության արդյունք է, և այդ շրջանակներում գործադիր մարմինը շարունակում է նոր միջոցներ ձեռնարկել տեղական արտադրանքի հետագա զարգացման համար։ Հանդիպման ընթացքում փոխվարչապետն անդրադարձել է նաև պաշտպանության բանակի հետ համագործակցության հարցերին։ Այս կապակցությամբ նա կոնկրետ ուղղություններ է մատնանշել, որտեղ տեղական արտադրության կողմից մատակարարման նոր հնարավորություններ են ստեղծվում։ Նա հորդորել է ներկաներին ակտիվորեն համագործակցել պաշտպանության բանակի հետ, որպես սկզբունք ունենալով որակի ապահովումը և ելնելով թե բանակի ու թե սեփական շահերից։ ԼՂՀ կառավարությունն սկսում է ապրիլյան պատերազմի հետևանքով հետաձգված ծրագրերից ևս մեկը։ Այն վերաբերում է փախստականներին։ Խոսքն այն ընտանիքների մասին է, որոնք ունեն փախստականի կարգավիճակ և ԼՂՀ-ում բնակություն հաստատելուց ի վեր երբևէ սեփական բնակարան չեն ունեցել ու բնակվում են բարձով։ Կառավարության որոշման համաձայն նրանք օգոստոսի 1-ից կարող են մինչև 50,000 դրամ աջակցություն ստանալ։ Փախստականների հարցերով կառավարության աշխատակազմում ստեղծված աշխատանքային խումբն արդեն սկսել է դիմումների ընդունման աշխատանքը։ Փախստականների խնդիրներն ուսումնասիրելու համար մեկ աշխատանքային խմբում երկու ենթախմբեր են միավորվել։ Առաջինը գործում է կառավարության աշխատակազմում, երկրորդը կազմված է փախստականների հասարակական կազմակերպության անդամներից և աշխատում է Ստեփանակերտի մշակույթի և երիտասարդության պալատում։ Мы сейчас заняты для того, чтобы выявить, сколько у нас людей живут на квартире. Մենք հիմա փորձում ենք պարզել, թե քանի ընտանիք է վարձով ապրում։ Օգոստոսի 1-ից առ այսօր 25 մարդ է դիմել։ Ընդունել են 12-ի դիմումը։ Մյուսների խնդիրները, որ հիմնականում սոցիալական բնույթի են, գրանցել ենք։ Մենք տվյալներ ունենք ևս 54 ընտանիքի մասին։ Պիտի զանգենք, տեղեկացնենք։ ԼՂՀ կառավարության աշխատակազմի տարածքային կառավարման և վերաբնակեցման վարչության գլխավոր մասնագետ Վահագն Դադայանի խոսքով, կարգի համաձայն բնակվարձի փոխհատուցում կարող են ակնկալել այն ընտանիքները, որոնք երբևէ սեփականություն չեն ունեցել և ապրում են վարձով։ Կարող են օգտվել այն փախստական ընտանիքները, ովքեր ստացել են փախստականի հաշվառման վկայական, որոնք որ 80 թվականից առ այսօր կամ 90-89 թվականից առ այսօր վարձակալական հիմունքներով բնակություն են հաստատել Ստեփանակերտ քաղաքում։ Առաջին փուլը Ստեփանակերտն է լինելու, հետագայում նաև շարունակական բնույթ է կրելու։ Պակամիս մենք չռասմատրիվամ, եսլի սին պերիշլ նա квартиру и так далее։ Առայժմ չենք ընդունում այն փախստականների հայտերը, ովքեր ամուսնանալով առանձնացել են ծնողներից։ Խնդիրն այս փուլում այն մարդկանց աջակցելն է, ովքեր եկել են Արցախ և երբևէ որևէ արտոնությունից չեն օգտվել։ Բնակելի տարածության վարձակալության դիմաց շահառուին տրամադրվող ֆինանսական աջակցության չափը որոշվելու է բնակելի տարածության վարձակալության երկու պայմանագրին համապատասխան, սակայն ոչ ավելի քան 50,000 դրամը։ Աջակցությունը տրամադրվելու է ամեն ամիս։ Ծրագրի շահառու դառնալու համար փախստականները նախ պետք է դիմեն փախստականների հասարակական կազմակերպության աշխատանքային խմբին և ներկայացնեն հետևյալ փաստաթղթերը։ Обязательно с собой приносить миграционную карточку։ Համապատասխան դիմում փախստականի հաշվառման վկայականի պատճենը,
շահառուի անդամների անձը հաստատող փաստաթղթերի, անձնագրերի կամ ծննդյան վկայականների պատճենները, ամուսնության վկայականի պատճենը, ինչպես նաև տեղեկանք բնակության վայրից այն մասին, որ վարձով ապրում են և եթե հնարավոր է տան սեփականության վկայականը։ Փախստականների հասարակական կազմակերպությունում դիմումներն ընդունելուց հետո դրանք փոխանցելու են աշխատանքային մյուս ենթախմբին, որն ուսումնասիրելու է ներկայացված տվյալների համապատասխանությունը իրականությանը։ Լինելու են այցելություններ, աշխատանքային խումբը ներկայացված տվյալները, օրինակ սեփականության մասին, ճշտելու համար համապատասխան հարցումներ է կատարելու։ Խումբը հնարավորություն ունի ստուգելու շահառու կողմի վերջի 10 տարվա սեփականության իրավունքով պատկանելու, գնելու կամ վաճառելու տեղություն։ Քաղաքացիների դիմումները ընդունելուց հետո լիազոր մարմինը դրանք ուսումնասիրելու է 20-օրյա ժամկետում։ Փաստաթղթերը թերի ներկայացվելու դեպքում աշխատանքային խումբը շահառուին մեկ շաբաթի ժամկետ է տրամադրելու, թերի փաստաթղթերը չներկայացնելու դեպքում դիմումը մերժվելու է։ Ֆինանսական աջակցությունը տրամադրվելու է ամեն ամիս, սակայն յուրաքանչյուր ամիս լիազոր մարմինը ուսումնասիրելու է շահառուների բնակարանային պայմանները, ինչի արդյունքներով էլ աջակցությունը շարունակվելու է։ Լուսինե Ավանեսյան, Աշոտ Գասպարյան, օր։ Արցախում է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության գլխավոր տնօրեն Կարեն Հարությունյանը։ Այս նպատակը մասնավորապես Արցախ Էներգոյի հետ ֆինանսական և տեխնիկական համագործակցության մակարդակի բարելավումն է։ Կարեն Հարությունյանին այսօր ընդունել է ԼՂՀ Էկոնոմիկայի նախարար Անդրանիկ Խաչատրյանը։ Մինչ այսի օրակարգին անցնելը Հայաստան էլեկտրական ցանցերի ընկերության գլխավոր տնօրեն Կարեն Հարությունյանին անակնկալ էր սպասում։ Էկոնոմիկայի նախարար Անդրանիկ Խաչատրյանը նրան հանձնեց նախարարության ոսկե մեդալը։ Սա իմ առաջին պաշտոնական այցն է, հայտնում եմ իմ խորին շնորհակալությունը նաև Էկոնոմիկայի նախարարից Արցախի բարձր գնահատականի համար, սա մեծ գնահատական է իմ և մեր ընկերության ողջ անձնակազմի։ Համագործակցության շրջանակում առաջիկա անելիքների մասին Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության պատվիրակության այցի հիմնական նպատակը Արցախ Էներգո փակբաժնի տիրական ընկերության հետ ֆինանսական և տեխնիկական համագործակցության մակարդակի բարելավումն է։ Որևէ խնդիր չկա, որը որ խոչընդոտի մեր աշխատանքներին, մեր համագործակցությանը, և ես և մեր ընկերության անունից, ընկերության սեփականատիրոջ անունից հայտնում եմ մեր պատրաստակամությունը ցուցաբերել առավելագույն աջակցություն բոլոր առումներով։ Ոլորտում առկա խնդիրները համատեղ լուծելու, ինչպես նաև փոխհամագործակցությունը բարձր մակարդակի հասցնելու համար Կարեն Հարությունյանը կարևորում է մասնագիտական խմբեր ստեղծելու գաղափարը, հուսով են այդ կերպ կնպաստեն երկու ընկերությունների միջև կապերի սերտացմանը։ Այսօր կստորագրենք էլեկտրաէներգիայի արգու վաճառքի նոր պայմանագիր, որտեղ որ լուծված կլինեն բացարձակ բոլոր խնդիրները, նախկինում կային որոշակի իրավական խնդիրներ, կայանան հանդիպումներ և պաշտոնական, որից հետո արդեն մասնագիտական խմբերը կսկսեն աշխատել։ Հայաստանի էլեկտրական ցանցերի ընկերության պատասխանատուները եղան նաև Արցախ Էներգո փակբաժնի տիրական ընկերությունում։ Համագործակցության շրջանակում հայաստանյան գործընկեր կառույցից տեխնիկական օժանդակություն Արցախ Էներգո ընկերությունն օրեր առաջ է ստացել Նիվա Մակնիշի 2 մեքենա։ Ավելի սերտ և ավելի հաճախ ենք մենք հանդիպում փորձի փոխանակման և որպես ավակ եղբոր կարգավիճակով դիմում ենք Հայաստանի էլեկտրական ցանցերին բազմիցս հարցերով և գտնում ենք Հայաստանի էլեկտրական ցանցերի կողմից հիմնականում դրական պատասխաններ, օգնություն, օժանդակություն։ Սա ոչ միայն տարիների պատմություն ունեցող համագործակցության ամրապնդում է, այլև փոխհամագործակցության նոր ու խոստումնալից փուլի մեկնարկ։ Դրանում առավել քան վստահ են գործընկեր կառույցների պատասխանատուները։ Գենադի Երեմյան, Հայկ Բաբայան, օր։ Եվ հենց նոր ստացված տեղեկատվության համաձայն Հայաստանի էլեկտրական ցանցեր փակբաժնի տիրական ընկերության գլխավոր տնօրեն Կարեն Հարությունյանին և տնօրենին տեղակալ Սուրեն Պողոսյանին այսօր ընդունել է նախագահ Բակո Սահակյանը։ Նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչության փոխանցմամբ հանդիպմանը, որի մասնակցում էին ԼՂՀ Էկոնոմիկայի նախարար Անդրանիկ Խաչատրյանը և Արցախ Էներգո փակբաժնի տիրական ընկերության տնօրեն Տիգրան Ծատրյանը, քննարկվել են էներգետիկայի ոլորտում երկու հայկական պետությունների համագործակցությանը վերաբերող հարցեր։ Նախագահ Սահակյանը պահանջված է համարել նման համագործակցությունը, նշելով, որ արկայն լավ նախադրյալներ են խորացնելու և զարգացնելու համար։ Մենք քննարկեցինք ընդհանուր Հայաստանի էլեկտրացանցերի և Արցախ Էներգոյի համագործակցության ներկա հեռանկարային հարցեր իրավական առումներով, ծրագրային տարբեր համագործակցության եզերով և փոխադարձաբար մենք ներկայացնել մենք մեր հավաստիացումները, որ պատրաստ ենք աջակցելու, առավելագույնն անելու,
որ կայանա այդ համագործակցությունը իր ամենաբարձր մակարդակով։ Այլ թեմաների մասին։ Հավանականություն կա, որ Միացյալ Նահանգները կճանաչի հայոց ցեղասպանությունը։ Այս մասին Նյուսեմի թղթակիցի զրույցում հայտարարել է ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատի անդամ Ջիմ Կոստան։ Նրա խոսքով այդ ուղղությամբ աշխատող կոնգրեսականները շարունակում են լրացուցիչ աջակցություն ստանալ այդ հարցում։ Շատ հուզված էի հայոց ցեղասպանության զոհերի ուշարձան այցի ժամանակ, ցաղիկներ խոնարհեցի անմար կրակի մոտ։ Ֆրեզնոյում իմ համասարանը միակն է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, որտեղ 20-րդ դարի առաջին ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված տպավորիչ ուշարձան կա։ Մենք կշարունակենք ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատ հայոց ցեղասպանության ճանաչման մասին բանաձևի նախագիծ ներկայացնել, և ես հավատում եմ, որ ինչ-որ ժամանակ հաջողություն կարձանագրենք, ընդգծել է Կոստան։ Իսրայելի խորհրդարանի Քնեսեթի կրթության և սպորտի հանձնախումբը օգոստոսի 1-ին կայացած քննարկման ժամանակ պաշտոնապես ճանաչել է հայոց ցեղասպանությունը։ Խորհրդարանի պաշտոնական կայքի փոխանցմամբ այս մասին հայտարարել է հանձնաժողովի ղեկավար Յակով Մարգին։ Հայոց ցեղասպանությունը ճանաչել է մեր բարոյական պարտականությունն է, հայտարարել է Մարգին։ Նա ափսոսանք է հայտնել, որ Իսրայելը մինչև հիմա Օսմանյան կայսրությունում 500,000-ից մինչև 1.5 միլիոն հայ բնակչության կոտորածը ցեղասպանություն չի ճանաչել։ Նա Քնեսեթի նախագահ Էդելշտեյնին կոչ արել ուղղել սխալը։ Հայոց ցեղասպանության ճանաչման օգտին հանդես են եկել նաև հանձնաժողովի այլ անդամներ, իսկ Քնեսեթի որոշ պատգամավորներ առաջարկել են ստորագրահավաք կազմակերպել հայոց ցեղասպանության ճանաչման հարցը խորհրդարանի աշնանային նստաշրջանի օրակարգում ներառելու համար։ Եգիպտոսի խորհրդարանը ևս լրջորեն քննարկում է հայոց ցեղասպանության ճանաչման հարցը։ Հայաստանում Եգիպտոսի Արաբական Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Թարեկ Մաատին Նյուսեմի հետ զրույցում հայտնել է, որ Եգիպտոսի կառավարությունն առայժմ այդ հարցի վերաբերյալ որոշում չի կայացրել, բայց Եգիպտոսի խորհրդարանը, որը երկրի նոր սահմանադրության համաձայն շատ լայն լիազորություններով է օժտված, լրջորեն քննարկում է այդ հարցը։ Հաջորդ օրերի ընթացքում մենք կտեսնենք, թե ինչ որոշում կընդունվի, հավելել է Թարեկ Մաատին։ Հիշեցնեմ, որ եգիպտացի պատգամավոր Մուստաֆա Բաքրին խորհրդարանի և կառավարությանը կոչ է արել ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Նա և 336 պատգամավոր խորհրդարանին կոչ են արել հավանություն տալ 1915 թվականին Օսմանյան կառավարության իրականացրած 1.5 միլիոն հայի կոտորածը հայոց ցեղասպանություն կոչելու օգտին բանաձևի ընդունման նախագծին։ 4 ոսկյա և 1 արծաթե մեդալ։ Նման հարուստ տավարով են Մոսկվայում կայացած կունգ-ֆուի աշխարհի առաջնությունից վերադարձել Արցախցի մարզիկները։ Արցախից 5 մարզիկ են մեկնել Մոսկվա։ Մարզիկներից 3-ը միջազգային փառատոնին են մասնակցել, 2-ը փառատոնի շրջանակներում կազմակերպված աշխարհի առաջնությանը։ Մարզչական աշխատանքի ու թիմի մակարդակի մասին մեդալներն են խոսում։ Աշխարհի առաջնությանը կունգ-ֆուի թիմը սկսել է պատրաստվել տարեսկզբին։ Մարզիկների մեջ ընտրություն կատարելը դժվար էր մարզչի համար, շատերն էին արժանի։ Այնուամենայնիվ մարզիչն իր ընտրությունը կատարելուց հետո սկսել է մարզիկներին նախապատրաստել դժվարին առաջնությանը։ Մարզիկներից ոմանք առաջին անգամ չեն մասնակցում նման ստուգատեսի, ոմանց համար էլ սա առաջին լուրջ փորձությունն էր։ Վարդգես Մանասյանը նպատակ ուներ դառնալ աշխարհի կրկնակի չեմպիոն, նպատակին հասավ։ Ցանկությունս մեծ էր, որպեսզի նորից գրավեի առաջին տեղ, դրա համար պարապուկները եղել են շատ ցանրաբերնված, մոտ 2 ամիս ամեն օր պարապունք է եղել, և վերջի 15 օրը ամեն օր 2 անգամ պարապունք կատարեցինք։ Մասնակցեցինք Մոսկվայում կայացած կունգ-ֆուի 5-րդ աշխարհի առաջնությանը, որտեղ մասնակցեցի 50 քաշային կարգում և գրավեցի առաջին տեղ։ Արդեն 8 ամիսա պարապում եմ նորից, 2 մրցումեր եմ մասնակցել, 1-ը 3-րդ տեղ եմ բռնել Հայաստանի առաջնությանը, իսկ աշխարհի առաջնությունում 2-րդ տեղ գրավեց։ Մասնակցել եմ այդ նոր ոճին, որը կոչվում է թուշով, ինձ պատրաստել է ֆեդերացիայի մարզիչ Սայադ Բաղդասարյանը, այդ ոճը համընկնում է թայչի ոճի հետ, պատրաստվել եմ մոտ մի տարի այդ մրցումների համար, հաջողվեց առաջ անգամ, փորձում եմ, որպեսզի նորից մարզումների մեջ անցնեմ, շարունակական լինի, որպեսզի կարողանանք մյուս անգամ նորից լավ արդյունքների ու հաջողությունների հասնենք։ Մարզիկները ոգևորությամբ են մեկնել Մոսկվա։ Հունիսի 21-ից 26-ը կայացած աշխարհի առաջնությանը թիմը 5 մեդալ է վաստակել, 4 ոսկի և 1 արծաթ։ Մարզիկների համար սա մի նոր փորձություն էր, որը նոր ձեռքբերումներով հաղթահարեցին։ Ընդհանրապես տարվա սկզբից ամեն ֆեդերացիա ունենում է իր տարեկան պլանը, և մեր ֆեդերացիան շարժում է ըստ այդ պլանի։ Աշխարհի առաջնությունը մեր համար դա ամենաբարձր
առաջնությունն է, որից հետո օլիմպիադան է, բայց ցավոք սրտի մեր մարզաձևը դեռ օլիմպիական մարզաձև չի, եւ ամենաբարձր տիտղոսով նվաճում են մեր մարզիկները, դա աշխարհի առաջնությունն է։ Աշխարհի առաջնությունից տպավորություններն ամորանալի են, կրքերը աննկարագրելի։ Մարզիչը խոսում է մարզիկների բարձր կարգապահության եւ պատասխանատվության մասին։ Աշխարհի չեմպիոն դառնալու այլ ճանապարհ չկա։ Ֆեդերացիայի ընդհանուր քանակը մարզիկների մոտ 400 հոգի է, փորձում ենք մասնաճյուղերը բացել ավելի հասցնենք մոտ 600, եւ ամեն տարի աշխատում ենք նաեւ մարզիկների զբաղվածության վրա, թե իրենք ավելի մասսայական դառնա այս մարզաձևը ամբողջ Ղարաբաղում։ Արցախում կունքվում մարզաձևը զարգացման հնարավորություններ ունի, ընդլայնվելու եւ մարզաձևը շրջաններում տարածելու ուղղությամբ աշխատանքներ են իրականացվում։ Հարություն Մկրտչյան, Աշոտ Գասպարյան, օր։ Գերոս կուտեր մարզաձևն Արցախում վերջերս է հայտնվել։ Երեխաների համար սա մի նոր հետաքրքրություն է ու նոր զբաղմունք։ Ստեփանակերտի քաղաքապետարանի եւ մշակույթի ու երիտասարդության հարցերի նախարարության համատեղ պլանով երեք անցկացվեցին այս մարզաձևից առաջին սիրողական մրցումները։ Մայրաքաղաքի վերածննդի հրապարակում հավաքվել են մեծեր ու երիտասարդներ փոքրիկներին գոտեպնդելու։ Մասնակիցներին ոգևորելու համար էլ կազմակերպիչները փոքրիկ նվերներ էին պատրաստել, իսկ լավագույն արդյունքներ ցուցաբերած մարզիկներին գավաթներ ու պատվոգրեր շնորհվեցին։ Ստեփանակերտի քաղաքապետարանը կրթության, գիտության և սպորտի նախարարության հետ համատեղ կազմակերպել է այսօրվա միջոցառումը, ասեմ, որ դա նորություն է, գիրոսկուտեր մրցումներ կոչվում, դա սպորտային հետաքրքրությունը պատճառում մեր երեխաների համար, համախմբում է երիտասարդներին, համատեղ պատրաստում եմ անցկացնել կաշվի գնդակի մրցումներ բակային, բոլոր հայտերը այսօրվա դրությամբ հավաքվում է, եւ ով որ ցանկանում է մասնակցելու այդ մրցումներին։ Այս մարզաձևով զբաղվում եմ 2 ամիս, ես շատ ուրախ եմ, որ մասնակցել եմ այս սպորտային միջոցառումին, շնորհակալ եմ կազմակերպիչներից։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, խաղաղ գիշեր եմ մաղթում եւ մինչ նոր հանդիպում։ SBS, կենցաղային քիմիայի և պարֆումերիայի մեծածախ հրևտրի խոշոր կենտրոն, նախկին RTS-ի տարածքում, հանրահայտ ապրանքանիշերով հարստացված տեսականի, մեծածախ վաճառք հայաստանյան ներկայացուցիչների գներով, անվճար առաքում ԼՂՀ տարածքում, աննախադեպ առաջարկ խանութներին և առևտրի կետերին, ուշադրություն, տեղում ապրանքների ընտրության և գործարքի ձևակերպման դեպքում պատվիրատուին սպասում է հաճելիան ակնկալ։ SBS, ձեր օջախի լավագույն ընկեր։ Հանրապետության տարածքում կդիտվի փոփոխական անապատմություն առանց տեղումների եղանակ։ Վարկյանում 2-ից 7 մետր արագությամբ հյուսիսարևելյան քամի։ Օդի ջերմաստիճանը գիշերը 16-ից 20, ցերեկը 29-ից 34 աստիճան տաքություն։